Ես պատրաստ եմ եղել զիջման այլ բան, որի զիջման սահմանը չեմ տեսել, միջև ուր պետք է զիջեմ, որ ամեն ինչ ավարտվի։ Հասկանում եք։ Միջև ուր պետք է, որովհետև եթե զիջման չափը տեսանելի է, ասենք գիտես, որ դու այսքանը պետք է զիջես եւ վերջը պատմությունը ավարտվում է։ Դու կարաս դա լրջորեն քննարկես։ Ես այսօր էլ եմ պատրաստ կրել այդ պատասխանատվությունը եւ ասել եմ, հայտարարել եմ։ Իմ պրոբլեմը ես ձեզ ուղիղ ասում եմ։ Պարզ չի, թե որտեղ այդ զիջման կամ փողզիջման կամ չգինեմ ճկունության սահմանը, որ ես գամ ասեմ, ժողովուրդ, տեսեք, հա, այսքանը այս զիջումը արվել է կամ այսինչ ճկունությունը ցուցաբերվել է, բայց վերջ։ Որ իրականում զիջում է, դրա անունը սկսել են դնել փողզիջում։ Իսկ ինչ է զիջում Ադրբեջանը, որը մեկը կարող է բացատրել։ Երբ որ Ադրբեջանը ասում է, որ իրենք Ստեփանակերտում են թեյ խմելու, Երևանում են թեյ խմելու, Սևանա լճի ափին չգիտեմ ինչ են անելու, այս պայմաններում տարածքների վերադարձի մասին խոսելը նշանակում է ադրբեջանցիներին առանց որևէ խնդրի մոտեցնել Ստեփանակերտին, Սևանին, Երևանին։ Պետք է փողզիջում բառը հայոց բառապաշարից արմատախիլ անենք, քանի դեռ Ադրբեջանը խոսում է Ստեփանակերտում եւ Երևանում թեյ խմելու մասին։ Փողզիջման մասին կարելի է լրջորեն խոսել միայն այն դեպքում եւ այն պարագայում, երբ որ Ադրբեջանը հստակ ուղերձղի, որ ինքը պատրաստ է քննարկել եւ ինքը պատրաստ է ընդունել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունք։ Ես պատրաստ եմ եղել զիջման այլ բան, որի զիջման սահմանը չեմ տեսել, միջև ուր պետք է զիջեմ, որ ամեն ինչ ավարտվի։